Երեկ այն ժամը 22-ի սահմաններում Երևանի երկնքում հայտնվել էր ինչ-որ անհայտ լուսային օբյեկտ, որը մի քանի վայրկյանում ժապավենաձև հետք թողնելով անհետացել է։ Կատարվածի մասին ոչ մի հստակ մեկնաբանություն դեռ չկա, բայց երևույթը ակտիվ քննարկումների առարկա է դարձել համացանցում։ Բլոգերների մի մասը երկնքում երևացող լույսը ներկայացնում են որպես այլմոլորակային թռչող սարք, մյուսները բալիստիկ հրթիռ, ուրիշներն էլ համոզված են, որ այն գաղտնի հետազոտությունների կամ փորձարկումների արդյունք է։ Նույն երևույթը դիտվել է Վրաստանում, Թուրքիայում, Ադրբեջանում, Ռուսաստանում ու մի շարք այլ երկրներում։ Հելենայ, Հելենայ, ոստի մետարանում, ոստվածի։